Հայերենի Այբուբենը Ա Անդավկա Հ Բոսի տղա Գ Գանդոն Դ Դդում բոզի տղա Ե Ես դդում դեղա կծածածեմ բոզի տղեք Զ Զարեին ծածանելու Է Ես եմ տուկի Ա Ադես բանչկա, էդի սուտա Թ Ա Ժ Ժաշտա մամայիդ բենին Ի Ինտիլիգենտ ղախպի տղա Ա Լ Լաբավո Խ Խրիս կլա ղախպի տղա Ծ Ծտացնեն, ծացնեն Կ Կենտուկի Հ Ձ Են ձեզ Ղ Ղախպի ծերու Ջ Չտացնի Մ Մոշ Ե Յոբնի վրոտ Ն Նյուխաց Շ Շարապ թու շարապ Վ Ոչլոտ մազերիս բրնաց Չ Չի կայնըմ Վ Բորնիկի տղա Ջ Ջնգոն ասըմ Ռ Ռուսկեն արդեն քայքայվելա Ս Սեքս քո հետ բոզի տղա Վ Վզիս ծծասնեն Տ Տղա բոզի Ժ Ռաֆ ու Սամվելը ձեզ ծծասնի Ց Ցրտելա Ու Ուլիկ պորնիկ բալիկ բո Ֆ Փնթի բոզը Ք Քրիստիկ ծծրա Եվ մաղջիկ պայմինի սասուն Ո Օրեքը դուրու տեղը ծծածնի Ֆ Ֆուֆլուն էշ